Շնորհակալություն։ Այստեղ շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ, սեփական խմբակցությունը պատասխանեց սեփական խմբակցության, մասնավորապես Լենինգրադյան փողոցը անկապ փողոց անվանողին Սամվել Հակոբյանը պատասխանեց, որ ինքը Երևանի ամենակարևոր, կարևորագույն փողոցներից մեկն է։ Ինչ վերաբերվում է Սամվել Կարապետյանի կողքը կլիներ Քրքորյանը, ես վստահ եմ, որ Սամվել Կարապետյանը առնվազն երջանիկ է, որ այս պահին Հայաստանի Հանրապետությունում է եւ չի արժանացել Լևոն Հայրապետյանի ճակատագրին։ Ուղիղ խոսում համեմատական էիք տանում Արցախի ու Լենինգրադի հետ։ Արցախին էլ չկա, անվանափոխենք։ Այ այսքան է ձեր արժեհամակարգը։ Կուրծք եք ծեծում մի ժամ մի անունի համար, որը սեփական երկրում չկա։ Ձեզ համար Լենինգրադն ու Արցախը նույն հայրենիքն են։ Երկուսն էլ Ռուսաստանի մաս, մեկը կազմում, մյուսը պոկված։ Հայաստանի Հանրապետությունն էլ երազում եք միութենական պետության շրջանակում, բայց ինչքան էլ կուրծք ծեծեք, ինչքան էլ ձեզ կոտորեք Դոնբասներում ու ռուսական հեռուստաընկերությունում Հայաստանի անկախությունը, Հայաստանի մասին բամբասելուց ու անկախությունը սակարկել փորձելուց ծոծրակներդ եք տեսնելու, Հայաստանի Հանրապետության անկախությունը կորսված չեք տեսնելու։ Շնորհակալություն, սիրելի երևանցիներ, ես վստահ եմ, որ այսօր մենք կունենանք Քրք Քրքորյանի անվան փողոց, Լենինգրադյան փողոցի փոխարեն, եւ ձեզ խնդրում եմ ուշադիր նայեք քվեարկություններին, ով ինչ է քվեարկել։